Շնորհակալություն, մեծ արգով փոխնախագահ։ Ուզում եմ դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Սիրելի քաղաքացիներ, այսօր այս քարորիայում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը քննարկում է մոտ 22 նախագիծ։ Դրանց թվում են այնպիսի կարևոր նախագծեր, ինչպիսիք են քրեական օրենսգրքի, քրեական դատավարության օրենսգրքի ուժի մեջ մտնելը, կենտրոնական բանկի տարեկան զեկույցը, շահումով խաղերի հետ կապված նախագիծը, որով արգելվելու է այսուհետ կանխիկ դրամով շահումով խաղերի մասնակցելը, այսինքն կանխիկ գումարով այդ օնլայն կազինոները խաղալը, որը շատ կարևոր բաղկացուցիչ է լինելու խաղաղամոլության դեմ մեր հայտարարած պայքարի շրջանակներում։ Քննարկվում է նախագիծ, օրինակ ինչպիսին է նախագիծը, որով, եթե մինչև այս եկամտահարկի վերադարձով հնարավոր էր բնակարան գնել միայն բազմաբնակարան շենքում, ապա այսուհետ հնարավոր կլինի դա անել նաև սեփական տուն գնելու միջոցով, այսինքն կարելի է գնել նաև սեփական տուն և ստանալ եկամտահարկի վերադարձ։ Իսկ այս ընթացքում, սիրելի քաղաքացիներ, դահլիճի աջ կողմի աթոռները դատարկ թողած ընդդիմադիրները, որոնց դուք ձեր աշխատավարձից, ձեր եկամուտներից, ձեր վճարած հարկերից տալիս եք աշխատավարձ, ու կապ չունի, դեպ ձեր աշխատավարձը 68,000 դրամ է, թե 500,000 դրամ, դուք միևնույն է նրանց վճարում եք աշխատավարձ, զբաղված են մանր խուլիգանությամբ, այն է ներ են խուժել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության շենք մի քանի պատգամավորով, այնտեղ մանր խուլիգանություններով փորձում են հունից հանել այն դիվանագետներին, որոնք օրեր շարունակ գիշեր ու զոր աշխատում են, որպեսի Հայաստանի, Արցախի ու տարածաշրջանի համար ապահովեն կայունություն։ Ստիպում են այդ մարդկանց տեսախցիկների առաջ անել արտահայտություններ, որոնք գուցե եւ այդ կայունության վերացման, դրա տատանման ու էսկալացիայի պատճառ դառնան։ Ինչ են ուզում այս մարդիկ, ում շահերն են նրանք սպասարկում, և ինչու են սպասարկում այլոց շահերը, եթե նրանց աշխատավարձը վճարում եք դուք։